Կամաց, այ մարդ, գոմի դուռ չի, բա։ Բարև, Նարգիզ քույրիկ։ Բարև։ Հո, զբաղված չիք։ Չէ, բայց այս ժամին ես ինչով պիտի զբաղված լինեի, որ Թամար ջան։ Դե, ինչ իմանամ, Նարգիզ քույրիկ։ Մենք շատ կարևոր գործով ենք եկել ձեր տունը։ Երևի ներս անցնենք, հա։ Համեցեք։ Բա, ոնց է, անի մարդ։ Նարգիզ, տա ոնց ես։ Նարգիզ։ Նարգիզ։ Մի խոսքով, Նարգիզ ջան, ավելի լավ ա կարճ կապենք։ Ուրեմն ես, Հակոբ Հակոբիչս, նույնիկը գյուղապետը, Թամարա Հովնան և Հովնաթան Հակոբովիչը եկել ենք ձեր տուն, որպեսզի ձեր աղջկան մեր տուն հարս տանենք։ Ես չգիտեմ նման դեպքում ինչ պետք է ասել, սուրճ կխմեք։ Այ Նարգիզ ջան, շատ լավ էլ գիտես, թե նման դեպքերում ինչ են ասում։ Համբերի, այ մարդ։ Թող մի հատ շունչ քաշենք, ուրիշ թեմաներից խոսենք։ Ինչ ես մտած, չմտած հայտարարում։ Չի մի խառնվի, հա։ Ես գիտեմ ինչ եմ խոսալու, հանգիստ։ Էս ինչ որ տեղ եք շտապում։ Չէ, հա, ուր պետք է շտապեմ։ Բա խես հա ժամիդ նայում։ Որտեւ այսօր են Տերմինատորի կրկնությունն էր, ասի գոնե ես այսօր նստեմ հանգիստ սկզբից մինչև վերջ նայեմ, էն էլ դուք կթողաք մարդ ինչ որ բան նայ, հա, ժամանակ կտամ պսակվելու։ Հետո հեռախոսի լարեր ես սարքել, երեկ զանգեին կգայինք միանգամից, ոչ թե այսօր ընկավ։ Չհասկացա, էս դու էլ ես իմ գործերին խառնում, հա, գյուղացիների խեղճին ասի, լարեր ես սարքել, դու